Գուգարաս թեմի երիտասարդական կազմակերպության նարեկացի երիտասարդած միությունը տարիներ շարունակ իրականացնում է ծրագրեր երիտասարդներին մայրը եղեցու գմբեթի տակ համախմբելու նպատակով։ Այս նպատակին են ծառայում նաև համագործակցությունները թե տեղի հակահասարակական կազմակերպությունների, թե այլ թեմերի եկեղեցասեր երիտասարդած միությունների հետ։ Օրերս հայաստանյան թեմերից դուրս նոր համագործակցության փնտրտուքով և երկրից դուրս հայկական այլ սրբավայրերին ծանոթանալու մեծ ցանկությամբ օրնությամբ Գուգարաս թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլջանի և առաջնորդությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր սպասավոր Տեր Ստեփանոս Տխանա Մարգարյանի նարեկացի երիտասարդած միության անդամները եղան վիրահայոց թեմում։ Երորդի օգտագնացյունը կայացավ մի շարք բարեգործների աջակցությամբ։ Երիտասարդները 3 օր պտույտ կատարեցին Թբիլիսի քաղաքի գրեթե բոլոր սրբավայրերով։ Քանզի աջակիցները իրենք իսկ լինելով եկեղեցանը վերանձինք, կողմնակից են Վանաձոր քաղաքում եկեղեցասեր երիտասարդների ակտիվ գործունեությանն ու Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցների հետ երիտասարդների կապին ու շփմանը։ Համագործակցությունը վիրահայոց թեմի երիտասարդների հետ, սակայն, խիստ տարբերվում էր նախկինում իրականացված այլ շփումներից ու հանդիպումներից, և արդյունքում խոստումնալից էր թե տեղի երիտասարդների և թե Գուգարաս թեմի երիտասարդած միության համար։ Ուխտագնացյունը վիրահայոց թեմ նախիվ առաջ կրում էր ճանաչողական բնույթ, տեսնելու, ծանոթանալու տեղի հայկական եկեղեցիներին, սրբություններին, թեմի հոգևոր և մշակութային կյանքին, հաղորդակցվելու թեմի երիտասարդած միության անդամների հետ։ Երիտասարդները մասնակցեցին Սուրբ Պատարագի միասնական աղոթքին Սուրբ Էջմիածին եկեղեցում, ապա հանդիպեցին վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հետ, ով երիտասարդներին պատմեց թեմի հոգևոր կյանքի, վիրահայերի կենսակերպի, տեղի հայկական եկեղեցիների կարգավիճակի մասին։ Սրբազան հայրը շեշտեց, որ երիտասարդությունը իրապես հզոր ուժ է մայր եկեղեցու համար, և հաղորդեց մշտապես լինել և մնալ եկեղեցու կողքին։ Հեռու կեղծ և սին այն բոլոր արժեքներից, որ մեզանում սկսել է համատարածվել։ Երիտասարդները եղան Թբիլիսի բոլոր եկեղեցիներում, հայ գրողների և հասարակական գործիչների պանթեոնում, ինչպես նաև Վրաստանի հոգևոր կենտրոնում, Մսխեթայում, հանդիպեցին նաև վիրահայոց թեմի մշակույթի, կրթության և երիտասարդության հայարտուն կենտրոնի տնորեն Լևոն Չիտիլյանի հետ, ծանոթացան կենտրոնի երիտասարդների հետ, որով և սկիզբ դրվեց թեմի երիտասարդական թևի հետ համագործակցությանը։ Երիտասարդած միության անդամների համար էական էր նաև լինել և տեսնել Թբիլիսի քաղաքի հին հայկական տիկնիկների տունը, որի հիմնադիր Գարի Դավթյանի մահից հետո մշակութային օջախի շունչը պահում է արդեն նրա կինը՝ տիկին Ժաննան։ Վերջինս հյուրընկալեց երիտասարդներին փոքրիկ Հայաստան հիշեցնող թանգարան տանը և ներկայացրեց փոքրիկ համարներ հոգի առած տիկնիկների կերպարներով։ Երիտասարդները վերադարձան վիրահայոց թեմից մեծ տպավորություններով, արդեն հաջորդ հանդիպման համատեղ միջոցառում և ծրագրեր իրականացնելու մտադրությամբ և փոխադարձ այցեր կազմակերպելու ծրագրով։ Լիվան Գուգարաս թեմին։